Չի գիտեմ, սրա վերջին չա լինելու, գնալով ուզում եք, որ ոչ մի արդյունքի չենք ասնում։ Դրա համար մենք ստիպված դիմել ենք մեր նախագահին։ Եվ ձեզ ինչ երեք, ինչ խոստացան, ինչ խոստում ես։ Այս հարցին խոստացել են լուծում կտան։ Մենք կսպասենք քաղաքակիր ձևով։ Այդ լուծմանը մի ամիս ժամանակը մենք կլրենք և կսպասենք։ Տեսնենք իրոք մեզ որպես ժողովուրդ, որպես քաղաքացի հարգում ա պետությունը, երկիրը։ Մենք էլի կսպասենք, 10 տարի սպասողը մի ամիս էլ կսպասի։ Դրանից էլ ավելի ինչ ասենք, երեխեք ջան, առաջ անգամ նախագահական ենք երեք ենք։ Արդեն մենք տարի ենք մեզ համունքի մեջ ենք, հնարավոր չի, որ չտեսնի, այո։